Կանադահայոց թեմը Մոնրեալում կազմակերպել է երիտասարդական միջկրոնական հավաքներ, արդեն եզրափակվել է տարբեր դավանանքների պատկանող երիտասարդների և հոգևորականների քննարկումների ու հանդիպումների առաջին փուլը։ Թեմակալ առաջնորդ Աբգար եպիսկոպոս Հովակիմյանի հովանավորությամբ Ուոթերմոնթի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայկական եկեղեցու հարկի տակ մեկտեղվել են քրիստոնյա, հրեա, մահմեդական, սիկխ և բուդդայական կրոնների ներկայացուցիչները։ Հավաքի նպատակն է անդրադառնալ Կանադայի կրոնական բազմազանությանը և գաղափարներին։ Թեմի ձեռնարկած միջկրոնական երիտասարդական ծրագիրն իրագործվել է Կանադայի կառավարության օժանդակությամբ։ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի բարձր տնօրինությամբ 2018 թվականը հրճակվել է երիտասարդության տարի, և թեմական նախաձեռնությունն ուղղակիորեն կապված է հայրապետական մարտավարությանը։ Ծրագրի մեկնարկին Աբգար Սրբազանը կարևորել է երիտասարդների միջկրոնական երկխոսությունը և նշել, ամրապնդելով կրոնական համայնքները, պետք է զորացնել երիտասարդների միջև գոյացող կամուրջները։ Հավաքները կշարունակվեն փետրվարին և մարտին Տորոնտոյում, Գալգրիում և Վանկուվերում։ Հայոց թեմի ջանքերով նշենք մեր բազմազանությունը բարեկամական հարթակում, կրկին կհավաքվեն բազմամշակութային երկրի երիտասարդները։ Անցյալ շաբաթ Վրաստանի ազգային թանգարանում բացվել է «Կրոնները Վրաստանում» խորագրով ցուցահանդեսը, այն կազմակերպել է երկրի կրոնի հարցերով պետական գործակալությունը, ցուցադրվել են վրաց ուղափար եկեղեցու և գործող տարբեր կրոնական համայնքների, ծիսական հանդերձանքը, հոգևոր գրականությունը, եկեղեցական արարողությունների պարագաներ։ Ցուցահանդեսի նպատակը ճանաչողական և տեղեկատվական է, միտված է նպաստելու կրոնների միջև համագործակցությանը։ Բանախոսները նշել են Վրաստանում կրոնական հանդուրժողականության և փոխադարձ հարգանքի միջավայրի զարգացման կարևորությունը։ Ցուցահանդեսի նախաձեռնությունը ողջունել է վիրահայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը, նա ևս ընդգծել է Վրաստանի բազմազգ և բազմակրոն լինելու հանգամանքը, հատկապես արժևորելով կրոնի գործակալության ջանքերը։ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքարանում կայացել է քրիստոնեական կրոնի հիմնական սկզբունքները գրքի անգլերեն թարգմանության շնորհանդեսը։ Գիրքը թուրքերեն լույս է տեսել 2015 թվականին։ Այն հրատարակել է Թուրքիայի եկեղեցիների հասարակական հանձնախումբը և Սուրբ Գրոց ընկերությունը։ Տարիներ առաջ այդ հանձնախումբը ձևավորվել է հունաց Բարդուղիմեոս և հայոց Մեսրոպ պատրիարքների օրհնությամբ և քույր եկեղեցիների մասնակցությամբ։ Այդ կերպ հունական, ասորական, կաթոլիկ, ավետարանական և հայ առաքելական եկեղեցիների ներկայացուցիչները հրավիրվել են երկխոսության։ Միջեկեղեցական աշխատությունների ժողովածուի հրատարակությանը մասնակցել են այդ կրոնական համայնքների ներկայացուցիչները։ Հերմին Հակոբյան, եկեղեցական կյանք։